հայտարարության մասին։ Շատ դեպքերում փորձում են քաղաքականացնել այդ հայտարարությունը, բայց պետք է ճիշտ հասկանանք, որ սա զինված ուժերի հայտարարությունը, սա քաղաքական հայտարարություն չէ։ Եթե ուշադիր ընթերցենք այդ հայտարարությունը, ինչ է այնտեղ ասվում, նրանք որևէ կերպ իրենց աջակցությունը չեն ցուցաբերել 17 հայրենիքի փրկության շարժմանը, որևէ այլ քաղաքական ուժի, նրանք ուղղակի խոսել են այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը այլևս ի վիճակի չէ ապահովել մեր երկրի անվտանգությունը, և դա պատճառ է, որ նա պետք է հրաժարական տա։ Քաղաքական հայտարարություն է, բայց բոլոր դեպքերում բանակը չէ, թե չեն հայտարարություն անի։ Տեսեք, մենք սովորական քաղաքական օրակարգում չենք, մենք մի արտառոց իրավիճակում ենք գտնվում, նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն պայմանագրի ստորագրումից հետո։ Հենց ամենակարևորը դա է, որ մարդիկ պետք է հասկանան, որ սա զուտ քաղաքական պայքար չէ, սա պայքար է հանուն մեր երկրի ապագայի, հանուն մեր հայրենիքի փրկության։ Չկա աշխարհում մի դեպք, երբ պարտված առաջնորդը շարունակում է պաշտոնավարել։ Եթե Նիկոլ Փաշինյանը գիտակցեր, մտածեց պետականորեն, ինքը հենց նոյեմբերի 9-ին, երբ հայտարարությունը իր Facebook-յան էջում հրապարակել, որ մեծ ցավով դժվարությամբ ստորագրեցի այս հայտարարությունը, դրա վերջի տողերը պետք է լիներ, որ հարգելի հայրենակիցներ, ներեցություն եմ խնդրում այն ամենի համար, ինչ տեղի ունեցա, և գիտակցելով իմ մեղքի բաժինը հրաժարական եմ ներկայացնում և բոլոր գործընթացները տանել քաղաքական փուլ։ Ինքը քաղաքականությունից դուրս է հանել ամբողջը, և սա հիմա զուտ քաղաքական պրոցես չի ներեցություն, բայց ամեն դեպքում այս ամեն ինչի լուծումը ի վերջո լինելու է քաղաքական ճանապարհով։ Սա ինչ որ ուռուցք չի, որ ինքը իրան ներծծվի գնա։ Սա քաղաքական ճանապարհ է առաջարկում՝ թողնել անհնազանդության ակցիաները, հանրահավաքները եւ խորհրդանշումներ սկսել իրավիճակից դուրս գալու համար։ Օրինակ ձեզ հետ կապ հաստատել են իշխանությունից որևէ մեկը, պատրաստ եք հրապարակային, ես հրապարակային կոչին եմ ծանոթ անձամբ իմ հետ եւ հայրենիքի փրկության շարժման հետ կապ չի հաստատվել, պաշտոնական չեն դիմել մեզ հանդիպելու։ Մենք էլ հրապարակային պատասխանել ենք, որ այո, պատրաստ ենք հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ և քննարկել իր հրաժարականի հարցը։ Ուրիշ հարցի շուրջ հանդիպել և խոսել ուղղակի իմաստ չունի։ Մենք ունենք մեկ պահանջ՝ Նիկոլ Փաշինյանի հրաժարական։ Իշխանությունները հիմա հրաժարական չի տալիս, որն է լուծումը։